Առաջին փուլով 2026 թվականին կապահովագրվեն երկու խումբ, առանձնացնենք երկու խումբ անձանց։ Առաջին խումբը պետության կողմից ապահովագրավճարի փոխհատուցմամբ ապահովագրվող անձինք են։ Դրանք մինչև 18 տարեկաններն են, 65 պլյուս տարիքի անձինք են և 18-ից 65 տարեկան, ուրեմն հաշմանդամության կարգ ունեցող առաջին, երկրորդ, երրորդ կարգ և դրան համապատասխան նաև ֆունկցիոնալության գնահատական ունեցող անձինք են։ Հաջորդիվ անապահովության, ուրեմն բալ ունեցող, 28 բալից ավել ունեցող անձինք են, ընտանիքներն են։ Հաջորդ, և 65 պլյուս ասեցի։ Հաջորդ խումբը այն քաղաքացիներն են, ովքեր իրենք են վճարելու իրենց ապահովագրավճարը, դա վերաբերվում է 200 000 դրամ աշխատավարձից ավել գումար վաստակող անձանց։ Նշեմ, որ այս մեկնարկային հաշվարկային շեմը վերաբերում է համախառն, ուրեմն, եկամտին, սա նշանակում է, որ հարկերը ներառյալ, և եթե անձը մի քանի տեղ է աշխատում, ապա ևս հաշվարկվում է նրա բոլոր տեղերում, ուրեմն, հաշվարկված աշխատավարձի հանրագումարը։ Եվ եթե այս հանրագումարը 200 000 դրամից ավել է, ուրեմն նա կընդգրկվի 2026 թվականին առողջության ապահովագրության համակարգում։ Հաջորդիվ արդեն 27 թվականից կներառվեն մինչև 200 000 դրամ աշխատավարձ ստացող անձինք, և այնուհետև արդեն 2028 թվականին մնացած խմբերը, ովքեր են, օրինակ, գյուղացիական տնտեսություններում զբաղված անձինք և աշխատող անձանց փոխկապակցված ընտանիքի անդամները, օրինակ, բերեմ ուսանողները, որոնք ըստ էության այս ապահովագրության շրջանակներում ևս իրենք են հանդիսանում ապահովագրավճար վճարողներ։ Ինչ վերաբերվում է այս շահառուների, հա, նշեմ, որ բոլոր այն քաղաքացիների խմբերը, ովքեր որ կապահովագրվեն պետության կողմից, նրանց համար գործելու է մի քանի կոնկրետ չափանիշներ։ Առաջինը և ամենակարևորը դա Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելն է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի և Հայաստանի Հանրապետությունում ռեզիդենտ լինելու կարգավիճակ։ Սա նշանակում է, որ տարվա ընթացքում անձը Հայաստանում պետք է բնակվի առնվազն 183 օր, և այս պարագայում է, որ պետությունը կփակի նրա ապահովագրավճարը։ Սա ռեզիդենտության և քաղաքացի լինելու նախապայմանը չի վերաբերում աշխատավարձ ստացող և իր համար ապահովագրավճար վճարող անձին, այսինքն բոլոր այն քաղաքացիները, ովքեր Հայաստանում են ապրում, աշխատում, բայց չեն հանդիսանում Հայաստանի քաղաքացի կամ Հայաստանի ռեզիդենտ, ևս ընդգրկվելու են այս ապահովագրական համակարգի մեջ և հանդիսանալու են ապահովագրավճար վճարողներ։ Օրենքի կարգավորման տրամաբանությամբ նախանշված են, որ ուրեմն այն տրված են իհարկե հիմնական հասկացությունները, որովհետև մենք ըստ էության նոր համակարգի ստեղծմամբ պետք է ունենայինք հստակ նկարագրություն, թե առողջության ապահովագրության շրջանակներում ցանկացած ուրեմն եզրույթ ինչ շրջանակ ունի, ինչ բովանդակ ունի, և այստեղ բոլոր ուրեմն հասկացությունները մանրակրկիտ ձևով, հստակ ձևով ամրագրված են օրենքի շրջանակներում։ Մենք ուրեմն տվել ենք այն շրջանակը, որը ծածկելու է ապահովագրական փաթեթը, և սա ևս ուրեմն հակիրճ կերպով ներկայացնեմ, վերաբերելու է մարդու առողջության առաջնային օղակում անհրաժեշտ բուժծառայությունների, ուրեմն շտապ օգնության ծառայություններին, հիվանդանոցային բուժօգնությանը, և այս երեք ուղղությունների շրջանակներում կազմվելու է արդեն կառավարության, իհարկե այստեղ տրված է ավելի մանրամասն շրջանակներից, ոչ միայն այս ընդհանուր ձևակերպումներն են, այլ դրա մեջ մտնող նաև որոշակի բան է տրված, շրջանակ է տված բուժօգնության, բայց արդեն ծառայությունների կոնկրետ ցանկերը հաստատվելու են կառավարության որոշմամբ, և իհարկե այս օրենքը ևս այդ լիազորող բոլոր նորմերը սահմանել է։ Տրված են իհարկե մանրակրկիտ ձևով, թե ինչպես է ապահովագրական ուրեմն համակարգ մարդը ներառվելու, ինչպես է իրականացնելու վճարումները, ինչպես է կարգավորվելու մարդու աշխատանքի ընդունվելու եւ աշխատանքից ազատվելու իրավահարաբերությունների ժամանակ ապահովագրված լինելու նրա հանգամանքը ինչպես է փոխվելու։ Մենք այստեղ եւս ունենք որոշակի ապահովության բարձիկներ, այսինքն անձի կողմից աշխատանքից ազատվելուց հետո էլ նա այդ տարվա ընթացքում մնում է ապահովագրական համակարգում, բայց շարունակում է արդեն ինքը հանդիսանալ վճարող եւ պետք է շարունակի ամսական վճարումները իրականացնի, որպեսզի համակարգում ակտիվ մնա նրա ապահովագրական փաթեթը։ Կարգավորվում են իհարկե նաեւ այն հարաբերությունները, թե ապահովագրական ուրեմն ապահովագրված անձը, եթե չի իրականացնում ապահովագրական իր վճարումները, այս պարագայում ինչպես ենք մենք ուրեմն եւս հարաբերվում քաղաքացու հետ, եւ շատ կարեւոր է ընդգծել, որ այս մասով էլ իհարկե ուրեմն որոշակի վարչական տույժերի մասով մենք այստեղ եւս իրար հետ դեռ կունենանք, եթե առաջարկությունները լինեն, իհարկե կքննարկենք այս մասով էլ, բայց մեր նպատակն է, որ ուղղակի անձը ուրեմն ապահովագրավճարի ուրեմն գանձման շրջանակներում, ինչպես օրինակ այլ տույժերի տուգանքների շրջանակներում է արվում, ուղարկվի հարկադիր կատարման եւ ուղղակի գանձվի հենց ապահովագրավճարի մայր գումարը։ Այստեղ մեզ համար գլխավորը դա է եւ ոչ թե հավելյալ ինչ որ վարչական պատասխանատվություններ սահմանել անձանց համար։ Բայց մենք հասկանում ենք իհարկե, որ համակարգի գործունեության սահունությունը, համակարգի թափանցիկությունը եւ նաեւ շարունակականությունը հնարավոր է ապահովել, եթե մենք բոլորս այս պարտավորությունները իրականացնում ենք անշեղորեն։ Ապահովագրական փաթեթի ուրեմն ապահովագրական փաթեթի ակտիվացումը տեղի է ունենում այն պահին, երբ որ ապահովագրված անձը ներառվելով ուրեմն մեր ռեգիստրում ստանում է հաղորդագրություն, որ ինքը առաջարկ է ստացել պետության կողմից ապահովագրվելու եւ իր համաձայնությամբ արդեն ներառվում է ուրեմն համակարգի մեջ եւ նրա համար ակտիվանում է ապահովագրական փաթեթը։ Ընդհանրապես ապահովագրական համակարգի եւ այլ սոցիալական ապահովագրական համակարգերի տարբերությունը նրանումն է, որ եթե մենք օրինակ մեր կենսաթոշակային հիմնադրամին իրականացնում ենք տարիներով վճարումներ, որպեսզի հետագայում, երբ որ մեր կենսաթոշակային տարիքը կգա եւ մենք կկարողանանք օգտվել այդ համակարգից, առողջության ապահովագրությունը գործում է ապահովագրավճարը վճարելուց հենց հաջորդ օրվանից, եւ սա նաեւ կարեւոր է, որ մարդը արդյունքը իր կատարած վճարումների եւ վերադարձը ծառայությունների տեսքով շատ արագ է իր վրա զգում։ Մենք իհարկե հասկանում ենք, որ մեր երկրում երկար տարիներ եղել են առողջապահական կարիքներ, որոնք ըստ էության բավարարված չեն եղել։ Եվ այստեղ էլ շատ իհարկե քաղաքական որոշում է նաև, որ ինչ որ մի պահի մենք պետք է հանձնառություն վերցնենք եւ մեր քաղաքացիների անհրաժեշտ բուժօգնության կարիքը փորձենք աստիճանաբար բավարարել։ Ինչի եմ սա նշում, որ այո, հիմնական ռիսկերից, որ նաև ապահովագրության բարեփոխումը քննարկում էինք, դա դիմելիության աճն է, որ արդյոք մեր երկրի առողջապահական համակարգը կկարողանա դիմակայել այն ուրեմն դիմելիության աճին, որը որ սպասելի է։ Ըստ էության այս բոլոր ռիսկերը եւս հաշվարկված են եւ մեթոդաբանությունը, որը հաստատվել է նաև ֆինանսների նախարարության կողմից, թե ինչպես ենք մենք իրականացրել ակտուարական հաշվարկները, ենթադրում են եւ դա ներառված է, որ այո, լինելու է որոշակի դիմելիության աճ։ Եվ այստեղ էլ մենք պետք է հստակ ունենանք մեր առաջ, որ ապահովագրական ծառայությունները, ապահովագրական փաթեթը չի փակելու բոլոր ծառայությունները, այլ մեր կողմից առանձնացվել են մեր երկրի հիվանդացության, մահացության բեռ հանդիսանող հիմնական հիվանդությունները եւ դրանց համար անհրաժեշտ առաջնային այն, ինչ կյանք փրկող, հաշմանդամությունը կանխող, մարդու առողջությունը հիմնականում վերականգնող ծառայություններն են։ Եվ իհարկե սրա շրջանակներում էլ օրենքը նախատեսում է, որ լինելու են որոշակի համավճարներ, լինելու են ուրեմն ծառայությունների թե փոխհատուցման գնի վերին սահմանաչափեր եւ թե նաեւ որոշ ուղղություններով նաեւ տարեկան ծառայություններից օգտվելու քանակային սահմանաչափեր։